այդ պուրակը ամբողջությամբ պետական մակարդակով, պետական հովարչնավորչությամբ, ատելության ու թշնամանքի քարոզի վառ դասավորում է։ Դա արված է հատուկ նպատակով, նսեմացնելու համար զոհվածների հիշատակը, կոպիտ անարգանք է նրանց հիշատակի առաջ, բացի այդ, դա արված է արժանապատվությունը նվաստացնող եղանակով, և դա առհասարակ ֆաշիզմի ակնհայտ դրսևորում է, և մենք նաև իրականացրել ենք մոնիտորինգ և Ադրբեջանի նախագահի այսօրվա ելույթը, այդ օրվա նաև ելույթը, ցուցատախտակների առաջինքը ելույթ է ունեցել, նրա խոսքերը, երբ համադրում ես այդ ցուցահանդեսի հետ, ակնհայտ է, որ սա բաց այդ պետական հովանավորչությամբ ակտ է։ Եվ հենց այս թշնամանքի պետական մակարդակով աջակցությամբ թշնամանքի ու ատելության քաղաքականության արդյունքներն այն դաժանություններն ու խոշտանգումները, որ կատարվեցին պատերազմի ընթացքում։ Սա ևս մեկ անգամ հաստատում է, որ ադրբեջանական կեղծ խաղաղասիրական ծրագրերը մենք թույլ չպետք է տանք, որպեսզի մեզ թմրեցնեն։ Եվ ադրբեջանական բարձրագույն իշխանությունների մակարդակով խրախուսվում է ատելությունը։ Ավելին, մենք իրականացրել ենք նաև մոնիտորինգ սոցիալական ցանցերում, և ակնհայտ մոնիտորինգը ի հայտ է բերել, որ այն հետևանքները, որ սա ունեցել է ադրբեջանական հասարակությունում, գեներացված ատելություն, թշնամանք, նոր դրսևորումներով և բացահայտ ցինիզմով պատրաստված ինչ-որ մանեկերներ կամ մոմե, չգիտեմ, այսպես այդ հայկական զինվորների պատկերներով, ընդ որում ես պետք է ասեմ, դա ոչ թե հենց իրենից ենթադրում է պարզապես զինծառայողի ցուցադրություն, այլ դա բնականաբար հայատյացության մարմնավորումն է, որովհետև զինվորները, որ ցուցադրված են, նրանք շղթայված են, նրանք տանջված դեմքերով, հատուկ այսպես այդ խոշտանգման նվաստացուցիչ պայմաններում ցուցադրումները արված են, և դա ընդ որում կարևոր է այստեղ հաշվի առնել գործոնները, դա արված է Բաքվի լայն հասանելի վայրում, մեծ այսպես կոչված այդ պուրակում, նրանք հայտարարել են, որ դա հասանելի է լինելու էքսկուրսիաների համար, և ակնհայտ է, որ իրենք են տալիս դրան լայն հրապարակայնություն, բա սա սրանից ատելություն, մեծ ավելի ատելություն, որ հնարավոր է պետական քաղաքականության մաս համարել, այս պայմաններում հնարավոր չէ, սա վառ ապացույցներից մեկն է։ Եվ գիտեք, ադրբեջանական իշխանությունները ընդհանրապես միշտ նշում են, թե Հայաստանում ֆաշիզմ է կամ հայկական հայաստանյան իշխանությունները ֆաշիստական ռեժիմ են եւ այլն։ Հայաստանի ոչ մի իշխանություն երբևէ, մենք հատուկ նաեւ մոնիտորինգ ենք արել, ադրբեջանական ժողովրդի հասցեին չի խոսել ատելությամբ, թշնամանքի քարոզով եւ այլն։ Սա շատ կարեւոր առանձնահատկություն է։ Իսկ երբ մենք խոսում ենք Ադրբեջանի մասին, ամենաբարձր մակարդակով ֆաշիստական բնույթի հայտարարություններ, ֆաշիզմի քարոզ է պարզապես գնում, և այս պայմաններում հարց է պարզապես առաջանում, այդ ով է ում ֆաշիզմի մեջ մեղադրում, իսկ սա հատուկ ընդգծում է, որովհետև ֆաշիզմը հենց ինքը վայրագությունների, դաժանությունների, մարդու իրավունքների կոպիտ խախտումների, ապօրինի հետապնդումների խորքային պատճառ է, որը մենք ակնհայտորեն տեսնում ենք։ Ակնհայտ է, որ սա միջազգային հանրության ուշադրությունը պետք է լինի, որովհետև սա խրախուսում է, այսպես խրախճանքի մի առիթ է դառնում այդ ատելությունը քարոզը զարգացնելու համար։ Եվ գիտեք ինչ, այս խորքային պատճառները չվերացնելու պայմաններում, այս խորքային պատճառների առկայության պայմաններում նախ խաթարում է սա ընդհանրապես խաղաղությունն ու խաղաղ գոյակցության հնարավորությունը տարածաշրջանում, անընդհատ բորբոքել ատելությունը, էլ ավելի ատելության հաշվին զարգացումներ տանել, ինչ-որ իրադարձություններ եւ այլն, սա խաթարում է, եւ հետեւաբար սա շատ լավ ապացույց է, որը ցույց է տալիս, որ մենք միջազգային հանրությանը պետք է ճիշտ ներկայացնենք եւ երբեք չպետք է մեզ վրա թողնենք, որ մեզ վրա ընկնի անարդար ամբողջ պատասխանատվությունը խաղաղության համար այս տարածաշրջանում, մեր հաշվին, մեր իրավունքների խախտումների հաշվին, Հայաստանի ժողովրդի, քաղաքացու, առհասարակ հայ ժողովրդի խաղաղություն չի լինում, նման իրավիճակում չխաղաղության մասին է խոսքը, ով կարող է պատկերացնել, որ այսպիսի պայմաններում կարող է խաղաղություն լինել։ Իրավիճակին, միջազգային խաղի միջազգային կարգավորման
Սա այո, մենք արդեն ուղարկել ենք միջազգային կազմակերպություններին, ընդդեմ ցույց տեսակ, որ մենք բացի հայերենը 4 օտար լեզվով եւս թարգմանել էինք։ Գիշերով արագ պետք էր արձագանքել, որտեղ նամանատիպ հայտարարությունները պետք է շատ արագ արձագանքել եւ ճիշտ թիրախներին խփել։ Սա այն մենք մեր հայտարարության մեջ դրել ենք բոլոր այն թիրախները, որոնք Ադրբեջան օգտագործելով աշխարհին ասում է, թե ամեն ինչ վերջացած է, իրենք իբր թե խաղաղասիրություն են հիմա քարոզում, իսկ հայերը կամ հայ ժողովուրդը չեն ուզում, որ խաղաղություն հաստատվի։ Պետք է ցույց տանք իրականությունը, ինչ է կատարը, իրականությունը ինչ է, չէ՞։ Մենք չպետք է թույլ տանք, որ Ադրբեջանը ձևավորի կարծրատիպ, որ ինքը խաղաղասիրական, իրական խաղաղասիրական երկիր է, իսկ Հայաստանի Հանրապետությունը, քաղաքացիները Հայաստանի Հանրապետության թշնամական տրամադրված։ Ինչ վերաբերում է այդ հայտարարությանը, այդ պուրակին, այսպես կոչված պուրակին վերաբերող խնդիրներին, մենք այստեղ ևս երկու քայլ ունենք անելու։ Առաջինը, մենք հիմա մանրամասն վերլուծում ենք Ադրբեջանի նախագահի խոսքերը, երեկվա եւ այսօրվա խոսքերը, այսօր էլ միջազգային կոնֆերանս է ընթանում, վերջին օրն է, կարծեք թե մենք նաեւ մեր մասնակիցներին պարբերաբար տեղեկացնում են ելույթների ու ուղերձների մասին։ Դա ենք ուսումնասիրում, որը պետք է նույնպես կապենք այս ողջ հարցի հետ, եւ մեզ մոտ հիմա իրականացվում է նաեւ մոնիտորինգ սոցիալական ցանցերի, ինչ ազդեցություն է դա ունեցել սոցիալական հասարակությունում, ընդ որում մոնիտորինգում հատուկ շեշտադրում է արված նրա վրա, թե հասարակական գործիչները, քաղաքական գործիչները Ադրբեջանի նախագահի այս հայտարարության հիման վրա ինչ արձական ատելության, ինչ քարոզ են նույնպես էլի խրախուսում են իրականացնում, մենք սա ապացույցներով կհրապարակենք։ Եվ գիտեք, նման բացահայտ ցինիզմով այս վերաբերմունքն է մարդու իրավունքների համակարգի նկատմամբ, որ նաև պատճառ է դարձել ադրբեջանական իշխանությունների զինված ուժերի համար, նրանք ամենա նույնիսկ բարդ չես գտնում նկարագրել, ինչ աստիճանի դաժանությամբ էին խոշտանգում հայկական կողմի զինվորական ծառայողների, քաղաքացիական անձանց, և նրանք անգամ հանդես էին գալիս բաց դեմքերով, բացայտ ցինիզմով, որևէ կերպ չվախենալով պատասխանատվությունից, ավելին վստահ լինելով, որ միայն խրախուսվելու են դրա համար։ Եվ տեսեք, արդյունքը սա է։ Սա է ցույց տալիս, նա այդ երկրի նախագահը իր այդ խոշտանգողներին ցույց է տալիս, ասում է, ոչ միայն ձեզ ձերքների վրա կդնենք ման կտանք, այլ նաև կբերենք մեր մայրաքաղաքի կենտրոնում իշխանությունների կազմակերպում, կցուցադրենք, թե դուք ոնց եք խոշտանգել ու ոնց ենք դարել։ Եվ ավելին, տեսեք, նա հպարտանում է, միշտ հպարտությամբ է ասում, ասում է, մենք ատելությամբ, թշնամու հանդեպ ատելությամբ լցված սերունդ ենք դաստիարակել։ Հիմա տեսեք, այդ էքսկուրսիաներին գալու են երեխաներ, գալու են, չգիտեմ, հասարակության տարբեր այլ անդամներ, և նրանք դաստիարակվելու են այդ ատելությամբ։ Դուք հասկանում եք, այսինքն արդեն ատելությամբ սերունդ դաստիարակելը թշնամական, դա արդեն շատ լուրջ է, որտեղ իրենք իրենց երեխաներին են փոխանցելու, չէ՞։ Այդ նույն կրթությունը չկորավ, այդ մեծ մասը գնում է նաև ահագին մասը ուսուցիչներ են դառնում, դպրոցներում են դասավանդում, ատելությամբ լցված լինելով, հասկանում եք, այսինքն մարդ, նախագահ, բարձրագույն իշխանություն, ով էթնիկ և կրոնական հիմքով խորքային ատելությունը սերմանում մտադրված իր բնակչության մեջ, և հետո հերիք չի դա, ասենք, գոնե չնշելի, հպարտության ոչ միայն նշում է, այլ նաև այդ բոլոր արդյունքների բացահայտ գովասանք է արժանացնում հայասպանությունը, իսկ դրա օրինակները ակնհայտ են։ Եվ նա նաև նշում է, սա եթե օրինակ քրոնոլոգիա կազմվի ժամանակագրություն, ակնհայտ է, նա ասում է, երբ ինքը ընդունում է, ասում է 2003 թվականին, երբ այս երիտասարդները 10-12 տարեկան էին, հիմա նրանք 27-32 տարեկան, այն ժամանակ երեխաներ էին, հիմա 27-32 տարեկան երիտասարդներ են, և սա այս սերունդն էր, որ պատերազմում հաղթեց, և այլն, նու հաղթելը հլը մի կողմ թողնենք, պատերազմի արդյունքները, այստեղ շատ կարևոր է ցույց տալ, թե իրականում ամբողջությամբ այդ ատելության, թշնամանքի, քարոզի պայմաններում էր դա իրականացվում, և դա ոչ միայն չի դադարում, այլ շարունակվում է։ Գիտեք, ես այս ոլորտի փորձը ապացուցել է օրինակներով կոնկրետ, որ Ադրբեջանում կեղծ խաղաղասիրական ծրագրերը երբ նախաձեռնվել են, դրան զուգահեռ մշտապես եղել են
արյունահեղություններ, խոշտանգումներ, դաժանություններ։ 2016 թվականին, ամենավառ օրինակը 2016 թվականին, կար նախաձեռնված այսպես կոչված Բաքվի պլատֆորմ։ Այդ Բաքվի պլատֆորմի մասեր էին կազմում, եթե հիշում եք, նաև հայեր կային, ովքեր այստեղից մեկնել էին Բաքու, և տարբեր այսպես ագիտացիաներ էին անում։ Եվ Ադրբեջանը շատ լայն ծավալի խաղաղասիրական ծրագիր էր իրականացնում, ես ինչու եմ լավ տիրապետում, որտեվ ինքս ներգրաված էի որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, մոնիտորինգի ենք ենթարկում և այլն, և մենք այն ժամանակ միջազգային կառույցներին ասում ենք, որ այնտեղ հայեր են, նույնիսկ հայեր կային ընդգրկված, ասենք տարբեր երկրներից ներգրավել էին, այսպես կոչված փորձագետներ, ադրբեջանցիներ էին նաև ներգրավել, ովքեր նույնչափ հայատյացությամբ էին լծված, ինչ Ադրբեջանի իշխանությունները։ Հետևաբար նրանց հետ ինչ խաղաղասիրական, և զուգահեռ ընդհանուր թշնամանքի քարոզը, դուք հիշում եք մանկապարտեզներում, տարբեր տեղերից հրապարակվում էին տեսանյութեր և այլն, ոնց են ատելություն սերմանում։ Դրանից բացի գոյություն ունի անգամ նաև ՄԱԿ-ի տեղահանվածների հարցերով հատուկ զեկուցողի զեկույցը, որտեղ նա ասում է, երբ ուսումնասիրում է այդ առաջին պատերազմի ժամանակ ադրբեջանական փախստականների վիճակը, այնտեղ հատուկ քննադատության է արժանացնում, որ նրանք նույնիսկ առանձին ատելությամբ են դաստիարակվում, չեն ինտեգրվում հասարակություն, որ ցույց տալու համար, այն որ դուք այս վիճակում եք, դա այս հայերի պատճառով է եւ այլն, այսինքն բոլոր միջոցները օգտագործում են այդ նպատակի համար։ Դրա համար եմ ես միշտ ասում, մենք չպետք է թույլ տանք կեղծ խաղաղասիրական ծրագրերով մեզ թմրեցնել, ինչ ասում թմրեցնել, որտեվ ադրբեջանական իշխանություններին հենց դա էլ պետք է, որ այստեղ ցույց տան եւ միջազգային հանրության համար շղարշ ապահովելով, որ իրականում խաղաղասիրական ծրագրեր են, ամեն ինչ նորմալ է եւ այն, բայց իրականում գնում է իրական ատելության քարոզը, որն էլ բերում է այսպիսի հետևանքների։ Մենք մի բան պետք է հստակ ընդգծենք, մենք ունենք մեր հարևանությամբ ապրող կամ գոյություն ունեցող ներողություն Ադրբեջան, երկիր, որտեղ պետական բարձր մակարդակով Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը, Արցախում Արցախի, Հայաստանի բնակչությունը, հայերը համարվում են ոխերի թշնամիներ։ Նրանք այնտեղ մեծացրել են սերունդ, և դա խրախուսվում է պետական մակարդակով, որոնք ուղղակի երազում են կամ տանում են քաղաքականություն մորթել, սպանել հայ ժողովրդին, բնաջնջել և այլն։ Եվ դրանից բացի մենք նաև կա Թուրքիա, որի իշխանությունները նույնպես և ամենը այդ նույն քաղաքականությունը տանում են ըստեղության, և լավագույն օրինակը 2020 թվականի դեկտեմբերի 10-ի Բաքվում ռազմական միջոցառումներ, որտեղ, երբ Թուրքիայի նախագահը ելույթ ունեցավ, հատուկ նշեց, համեմատեց Արցախյան պատերազմը Օսմանյան կայսրությունում հայոց մեծ ցեղասպանության կազմակերպիչների հետ և նաև Կովկասյան իսլամական բանակի անդամների հետ, ովքեր Բաքվի ջարդերն էին արել և Արցախի, և ասեց, որ այդ օրը այդ իրենց հերոսների հոգիների փառավորման օրն է։